Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, եթերում առողջություն հաղորդաշարի հերթական թողարկումն է։ Այսօր ծրագրում Ամերիկայի Միացյալ Նահանգների Ֆրեզնո քաղաքի Չևի Չեյս բժշկական կենտրոնի մասնակիցները հանդիպել են լրագրողների հետ։ Բարեկամներ, ինչպես տեղյակ եք, Արցախում էին Ամերիկայի Միացյալ Նահանգների Կալիֆոռնիա նահանգի Ֆրեզնո քաղաքի Չևի Չեյս բժշկական կենտրոնի մասնագետները, ովքեր աշխատել են Հանրապետական բժշկական կենտրոն, Մոր և Մանկան առողջության պահպանման կենտրոն, ինչպես նաև Մարտակերտի Ռուբեն Բազիանյանի անվան շրջանային բուժմիավորում Փակ բժշկական ընկերություններում։ Չնայած ծրագրով նախատեսված չէր Արցախ ժամանած մասնագետները աշխատեն նաև Dental բժշկական կենտրոնում, սակայն ձվես, որ նրանց այցը բժշկական կենտրոն ճակատագրական է եղել 7-ամյա տղայի համար։ Այցելության ընթացքում պարզվել է, որ փոքրիկն ունի լեզվի հետ կապված շատ լուրջ հիվանդություն, որը հնարավոր չէ բուժել Արցախում։ Հրաժեշտից առաջ բժիշկները հանդիպել են լրագրողների հետ եւ ամփոփել ոչ միայն այս այցի շրջանակներում ցուցաբերված բուժօգնության արդյունքները, այլև ներկայացրել նաեւ Արցախում ստացած տպավորությունները, ապրած հույզերն ու պահերը։ Եվ այսպես լրագրողների հարցերին պատասխանում է բժիշկ խորհրդատու Վաթե Վասիլյանը։ Այս մեր երրորդ այցն Արցախ, եկել են 28 հոգով, մեր բժիշկները շատ կորդեցին այստեղ հանրապետականում և ծննդատունում, ինչպես նաև մի մասը գնաց Մարտակերտ, երեք բժիշկ գնաց այնտեղ առաջի անգամ լալով, կորդեցինք նաև Ադամնափոխարենում, Dentex-ում, այս անգամ խումբը ավելի հարուստ էր, մեր հետեգան բարերարները մեր, իրանք շատ դպավորված էին, ինչպես բժիշկները, նույնպես էլ բարերարները, այսօր մի մասը մեծ խումբը մեկնեց, արդեն երեք փոլորը, երբ որ ընտրիկի էինք, խնդրում էին, որ մենք իրանց նկատի առնենք եկող տարի, այսինքն ադ դպավորությունով գնում։ Մենք հասել ենք Գերագեկի շեր 2007-ի առավոտվանից, ունենք մասնակիցները ընդհանուր վիրապուժ, երկու հատ, ունենք գինեկոլոգ վիրապուժ, քիթկոգորտ ականջ վիրապուժ, երեք ներքին հիվանդություններ, մի հատ մանգապուժ, ադամնապուժ մի հատ եւ մի հատ սրտապան։ Պարոն Վասիլյան, Արցախի հանրային ռադիոյի առողջություն հաղորդաշարը արդեն պատմել է եւ բժիշկների այցի մասին եւ ցուցաբերվող օգնության մասին։ Գիտեմ, որ շատ հարուստ խմբով եք եկել եւ կատարել եք բարդ վիրահատություններ իհարկե Արցախի բժիշկների հետ։ Կցանկանայի իմանալ տեղի բժիշկների մասին ձեր խոսքը, որ քանով եք կարողացել համագործակցել Արցախի բժիշկների հետ եւ ինչպես են ընթացել վիրահատությունները, եւ ժամանակն է արդյոք խոսել նաեւ վիրահատությունների հետագա ընթացքի մասին։ Անշուշտ ունեք, բայց բարդ վիրահատությունները ավելի բարձր է, որ բժիշկները այստեղ իրար հետ չփելով, փոխանակելով իրենց փորձառությունը, դարձին շատ ավելի ուրախ էին։ Օրինակ գինեկոլոգներից մեկը ասաց, այստեղ այդ վիրահատությունը, որ անում են երկու ժամում, ինքերեն սովորածը 15 րոպեից անեն։ Կան մասնակիցները, բայց փորձառության նոր սարքավորումներով, նոր մեթոդներով քանի փոխանակում։ Օրինակ ներքին հիվանդությունները եւ սրտապանները օրվա մեջ մոտավորապես 25-ից 30 հիվանդ են դեսել, եւ ինչպես գիտեք, մեր բժիշկները, երբ որ զննում են հիվանդներին, օրինակ եթե հիվանդը եթե ունի շաքարախտ, մենք մի դարվա մեր այդ թեղորայքներ ենք բերում, մի դարվա թեղորայքը դալիս ենք այդ հիվանդին։ Ունի օրինակ արյան ջերջնշում, ունի սրտի խնդրեմ, այդ բոլոր թեղերը մենք մեր այդ բերում ենք, բժիշկը անձամբ դալիս է հիվանդին։ Ես այստեղ պետք է անպայման ասեմ, որ մենք շատ զգացված ենք պարոն նախարար Բաղարյանին եւ իր աշխատակազմի ղեկավար Արմեն Սաբոյեչից, որ այս մեր գործերը ամեն ինչ հեզասահ գնում է։ Անշուշտ շնորհակալ ենք պարոն նախագահային Բակո Սահակյանին, մեզ առաջի օրվանից ընդունեց եւ բոլոր աջակցությունը մեզ տվեց։ Պարոն Վասիլյան, տեղյակ եմ, որ Արցախի ժամանել ոչ միայն մասնագետների, բարերարների, ինչպես ասում են, մեծ խմբով, այլև ձեզ հետ բերել եք ժամանակակից բուժ սարքավորումներ։ Ձեզ հետ Արցախին ժամանել ոչ միայն հայ ազգի մասնագետներ, այլև օտարազգի մասնագետներ, եւ նույնիսկ մի այսպիսի հետաքրքիր դրվագի եմ տեղյակ, որ օտարազգի մասնագետը, որ պիտի օր առաջ մեկներ Երևան, այնտեղից էլ Ամերիկայի Միացյալ Նահանգներ, խնդրեց, որ տոմսը փոխեն, որովհետեւ նախ շատ իրեն դուր եկավ, հոգեհարազատ էր Արցախը, ու նաեւ դեր մասնագիտական պարտք ուներ կատարելու։ Ես ասեմ, մեր բժիշկների մեծ մասը օտարներ են, ոչ հայեր,
Baron Abkaryan-ը մեր խմբի ղեկավարը իր ծևերով, իր ագահարձական ծևերով այդ բժիշկներին բերում է Արցախ։ Այդ բժիշկները օրինակ ես բարձր օրինակ դամ, ես այդ բժիշկներից ամեն օր ես խմբից մի նոր ծառայություն եմ սորում, մի նոր բան եմ սովորում։ Այդ բժիշկներից մեկ օրինակ այսօր պետք է գնար Երևան, որով քիչերը թռնում են։ Խոսքը ստիպտ մեծինի մասին է, գինեկոլոգի։ Ինձ ասեց, որ կարելի է խոխենք իմ թրիճկը, անենք շապատորը, որով այստեղ ինձ շատ պետք է տյուն ունեն, ուզում եմ մնալ այստեղ եւ ավելի վիրահատել։ Իրան այստեղ բահելու ենք, որով իրան բահանջքը շատ է այդ գինեկոլոգի։ Այսպեսի ծառայասեր բժիշկներ են։ Օրվա մեջ մոտավորապես 15-20 վիրահատություն է գնում, առավոտ 8-ից մինչև գիշերվա 8-11 այս բժիշկները վիրահատում են։ Օրինակ մարտակերտ գնացող բժիշկը դոկտոր Բրայան Թանկսյանը, Էլի Օդար, Չադին Բահանջկը, ինչպես նաև դոկտոր Վան Բողոսյանը, դոկտոր Բաբի Էկբալենը Օդար բժիշկ, այսօր դոկտոր Բողոսյանը այստեղ է վիրահատում, հուսամ իմ ժամանակ գնանք հետը դեսնվելու։ Քալով սարկավորումներուն մեր դեգավ աշտարակ tower, laparoscopic tower, որբեսի ավելի հեշտ է վիրահատությունը։ Այդի դրվեց ծննդատունում, դրա մեջ իր աճակցությունը բերեց անշուշտ Ֆրեզնոյի հայ օկնության միության մայր մասնաճյուղը, Ֆրեզնոյի, երեք այստեղ մի հատ գոգիկ համեստ փացում արեցինք բարոն նախարարի ներկայացուի հետ եւ դոնալյուտյանի դոկտոր Օսիբովի եւ անշուշտ ներկայացուի Հոմի Դիգին Լիղուլյանի եւ Ֆրեզնոյի ներկայացուի Օրյոր Ցրփուի Մսրյանին ներկայությամբ։ Դրա գողքին շատ սարքավորումներ, փոքր վիրահատական բաներ թողնեցին բժիշկները հանրապետական հիվանդանոցում եւ ծննդատունում։ Անշուշտ մի մաս էլ գա այսօր վիդանսին նախարարությունը իր հայեցողությամբ այդ սարքավորումները, թեղորակները կան պիտի բաժանի իրենց հայեցողությամբ։ Պարոն Վասիլյան, երբևէ կարողանում եք ձեր այցի շրջանակներում բարձրացնել նաեւ այն հարցը, որպեսզի տեղի մասնագետները, ապակա բժիշկները, բուժքույրերը վերապատրաստման դասընթացների մասնակցեն հենց Ֆրեզնոյի քաղաքում, հենց ձեր կենտրոնում։ Հնարավոր է, բայց այդ ելնելու համար պետք է լինի համալսարանների միջև գաբ պետք է ստեղծվի, այստեղից բանջար կգա, եթե բանջար կգա, ես վստահ եմ մեր ժառաչան հիվանդոսը բարոն Աբկարյանը չանք չի խնայի, որ այդի կորդացի։ Երեկ մեկ դեսանք դենտեքսում ցավալի մի հատ, մի հատ 7 տարեկան երեխա, ինչքան հիշում եմ, անունը Վախտանգ էր, ես եմ դոկտոր Քարյանը դեսանք, ինքը ինչ-որ լեզվի հիվանդություն ունի, որ այստեղ մի քիչ դժվար է բուժումը, առնասություն ունենում միշտ։ Մեր բժիշկները պիտի հետաքվեն Ամերիկայում դոկտոր Քարյանը, որը ինքը դիմադրումային մասնակետ է, պիտի նայենք ոնց կարանք օգտակարներ այդ երեխային, որով ցանկի վտանգ սպառնացող հիվանդություն է։ Ես Արցախ գալով, հայրենիք գալով, որպես այստեղի շրջանավարտ, ես չեմ ասում, որ ես այստեղ օգնում եմ, ես այստեղ օգտվում եմ։ Մենք ամեն տարի այստեղ գալիս ենք, լիցքավորվում ենք բժիշկներով միասին, այդ լիցքը, այդ ուժը բահում ենք մեր մեջ, մինչ նոր հանդիպում եկող սեպտեմբերի 6 հոկտեմբերի սկիզբ։ Շնորհակալություն բոլորից, մեր բոլոր բժիշկները զգացված են այստեղի ժողովրդից, իշխանությունից, 1000 շնորհակալություն, 1000 երախտագիտական խոսք իմ բոլոր բժիշկների եւ բարոն Աբկարյանի կողմից։ Պարոն Վասիլյանին շարունակում է բժիշկ վիրաբույժ Վան Պողոսյանը։ Այսօր որ եկանք, մի բարդ վիրահատություն արի, որ անունը diaphragmatic hernia, diaphragm-ը, որ մգամն է, որ բաժնի կուրսկը փորից եւ ադեղը, ադեներ գլայնա եւ ստամոքսը տեւի թոքերուկով գերտա։ Եվ ադիգա իդ ստամոքսը բարիչեցնել գարել ամենը լապարոսկոպիկ արի, այսինքն բզդիկ վերքերով։ Ստեղ դուք չեք աներ, ես ինչ որ սորվեցուցի ազեղի վիրաբույժներով, ինչպես ադիգան են։ Բժիշկները շատ լավ աշխատենք իրարու հետ, ամեն դարի որ գուքամ ավելի լավ կդեսնեմ, ավելի հարաշտիմած կդեսնեմ իրենց, որ ավելի սորվերեն, ավելի լավ բաներ կնանեն էլ։ Այս 3-5 վիրաբույժ արի, այսօր արդեն մի հատ բարդ վիրաբույժը վերջացանք, դեռ 4 կամ 5 վիրաբույժ ունեմ դեռ այսօր ունելու։ Ցեմ շատ ապրանք բերի, որ լապարոսկոպիկ հիմնական գա երկուց է վիրահատության, որ մեծ բադրվածքով գանեն, եւ գա որ փոքր բադրվածքով օդ լեցնել փորի մեջ եւ երգան փոք կորզիկներով վիրահատել։ Ադի մասնակցությունը ասե որ լապարոսկոպիկ անկլերնով գսի լապարոսկոպիկ վիրահատություն, պետք է գած վիրահատություն ապրանքները հետս բերեմ, որ ամենը գրնանքնել հաշի վրի, ու եմ տեսակ վիրահատության, որ պետք է բերեի, արդեն ինչ որ գնեմ փավարար է։ Դարբեր վիրահատություններ եմ անելու, այսինքն լեղաբարգը շատ փարչ է, բայց հեշտ է, բայց շատ տարածված է, որ մարդիկ պետք ունեն գնենք ադիգա։ Ճողվածները դեռ դարբեր տեսակ կա, ինգվինալ, աջուգային կամ ինսիժնալ, որ ազգի առաջվա վիրահատության երբ որ փացվի, այդուր համար մենք շատ չենք ուզեր բադրվածքով ունել, որտեղ աբակային կրնա ադեղը ճողված հետ մեջտեղ ելել, լապարոսկոպիկ ադիգա չենք ունենա, որտեղ շատ փոքր է բադրվածքը։ Գարկմը վիրահատություններ, օրինակ լեղաբարգը թեր գանեն ստեղ, բայց օրինակ այսօրվա վիրահատությունը, որ արի, չեն ներ, բացարի գալուկի։
Դե ինչ բարեկամներ, կարծում եմ, տեղին է ասել, որ օգնության հասնող ձեռքերը աղոթող շորթերից սուրբ են։ Եթերում առողջություն հաղորդաշարի հերթական թողարկումն է, շարունակում ենք ծրագիրը, օգտակար խորհուրդներ։ Կատարակտ։ Կատարակտի առաջացման պատճառներից են նյարդային համակարգի հիվանդությունները, անընդհատ հոգնածությունը, ֆիզիկական գերլարված աշխատանքը, ինչպես նաև նյութափոխանակության խանգարումները։ Եթե զգում եք հիվանդության առաջին ախտանշանները, աչքերի առջև թրչող սև կետիկներ, ապա անմիջապես պետք է օգնեք ձեր օրգանիզմին կարգավորելու երիկամների աշխատանքը։ Պետք է հնարավորին չափով դուրս բերել աղերը օրգանիզմից, դրանով կմաքրեք աչքի բյուրեղիկը։ Նախնական փուլում կատարակտի բուժման դեղատոմսեր։ 1 թեյի գդալ մանրած կանադական ոսկեշիվի վրա ավելացնել, 1 բաժակ եռացրած ջուր եւ թարմել 1 ժամ, խմել օրական 4 անգամ, 1/4 բաժակով ուտելուց 30 րոպե առաջ։ Խոտաբույսի եւ ջրի հարաբերությունը փոփոխել չի կարելի, քանի որ դա կարող է հանգեցնել օրգանիզմի թունավորման։ Հաջորդը, 1 ճաշի գդալ մերած ծովաբուխկի վրա լցնել 1 բաժակ կաթ, հասցնել երման եւ թրմել 1-2 ժամ, ընդունել օրեկան 4 անգամ, ուտելուց 30 րոպե առաջ, հակացուցված է ստամոքսի բարձր թթվայնություն ունեցող հիվանդներին։ Մեկ թեյի գդալ ակնախոտի վրա լցնել 1 բաժակ եռացրած ջուր եւ թրմել 1 ժամ, ընդունել օրեկան 4 անգամ, ուտելուց 25-30 րոպե առաջ։ Վերցնել հավասար քանակության մասուրի ծաղիկներ եւ երիցուկի ծաղիկներ, ավելացնել կուստուկի լապուխ, 1 կտրտած տերև ջուր, ամանը դնել կրակին, հասցնել երման եւ փակել կափարիչով, կափարիչի վրա հավաքված կաթիլները կաթացնել աչքերին շաբաթա 2 անգամ։ Երեկոյան էմալապատ ամանի մեջ լցնել 3 ճաշի գդալ ընկուզենու տերև, 1 թեյի գդալ մասուրի մանրած արմատներ, 2 թեյի գդալ մասրենու ծաղիկներ եւ հալվեի ալոյե արմատի մի փոքր կտոր, իրացնել, թրմել, քամել եւ խմել քնելուց առաջ, կրկնել 3 օր հետո։ Բուժման կուրսը 12 անգամ է։ Պոկել կարտոֆիլի պալարները եւ չորացնել։ Պատրաստել սպիրտային լուծույթ, 1 ճաշի գդալ հումք, 200 մլիգրամ սպիրտ, խմել 1 ճաշի գդալ օրեգան 3-ից 4 անգամ։ Բարեկամներ, հուսանք որ կհետևեք այդ խորհուրդներին եւ կխուսափեք այդ անցանկալի հիվանդությունից։ Այսօրվա համար նախատեսել ենք այսքանը։ Ձեզ համար աշխատում էին հնչյունային ռեժիսոր Ռոմելա Պետրոսյանը, հնչյունային օպերատոր Դարիկ Ովոսկանյանը եւ հաղորդման հեղինակ ուղարող Սոնա Համբարձումյանը։ Մինչ նոր հանդիպում։